Վարչապետ Հովիկ Աբրահամյանին խիստ անհանգստացնում է այն երևույթը, երբ իր խոսքով հասարակության որոշ անդամներ սկսել են իրենց դժգոհությունն արտահայտել ծայրահեղ սանձարձակ և սադրիչ եղանակներով։ Այդ մասին նա հայտարարեց կառավարության այսօրվա նիստից առաջ։ Ես անընդունել եմ համարում ամբոխային մեթոդներով իշխանության ներկայացնելին նվաստացնելու և ճնշելու փորձերը, ինչպես օրինակ պատգամավորների կամ նախարարների վրա մանրադրամների նետումը։ Թերևս ոմանք մոռացել են, որ իշխանության ներկայացուցիչները ևս ունեն մարդու բոլոր իրավունքներն ու ազատությունները և ենթակայեն պաշտպանության նույն ձևով, ինչպես հասարակության ցանկացած անդամ, ընդգծեց վարչապետը։ Հիշեցնենք, պատգամավորների ու նախարարների վրա մանրադրամներ էին նետում անցած շաբաթ ընդդեմ կուտակային կենսաթոշակների մասին օրենքում կառավարության առաջարկած փոփոխությունների ազգային ժողովի շենքի մոտ բողոքի ցույց անցկացնող դեմեմ շարժման ակտիվիստները։ Ես կողմ եմ ազատությանը, կողմ եմ խոսքի ազատությանը, կողմ եմ սեփական կարծիքը տարածելու ազատությանը, կողմ եմ ազատ տեղաշարժին, կողմ եմ խաղաղ հավաքներ անցկացնելու իրավունքին, ոչ միայն կողմ եմ, այլև մինչև վերջ պաշտպանելու եմ այդ իրավունքները, բայց այդ ազատությունն ավարտվում է այն պահին, երբ այն սկսում է ոտնարել ուրիշների իրավունքները, նման դեպքում դա այլևս ազատություն չէ, այլ ամենաթողություն։ Վարչապետը հայտարարեց, թե չի հանդուրժելու անարխիան ու հանձնարարեց արդահադատության նախարարին ու ոստիկանապետին առաջարկել օրենսդրական ու կազմակերպչական լուծումներ, անհրաժեշտության դեպքում ուսումնասիրելով նաև եվրոպացի գործընկերների փորձը լիակատար պաշտպանելու համար սահմանադրական ազատությունները, միաժամանակ կտրուկ կանխելով ամենաթողության ցանկացած դրսևորում։ Դեմեմ շարժման անդամ Դավիթ Մանուկյանն ընդունում է, որ յուրաքանչյուր անձ, այդ թվում իշխանության ներկայացուցիչներն ունեն իրավունքներ և դրանք պետք է պաշտպանված լինեն։ Այդուհանդերձ, եվրոպական երկրներում ընդունված է հասարակական պարսավանքի ինստիտուտը և վարչապետին ու իշխանության մյուս ներկայացուցիչներին պետք է մտահոգի այն, թե ինչու է հասարակությունը պարսավանքի ենթարկում այս կամ այն պաշտոնյային, ասում է Մանուկյանը։ Դրան արժանանում են ոչ բարով, այսպես ասած, փաստորեն նրանք արժանացել են այսօր իրենց պահվածքով հասարակության հնարավորինս բոլոր մեթոդներով կողոպտելու, մեծապատիվ մուրացկանությամբ, ամեն ձևով հասարակությանը գրպանատելու միջոցով, իրենք այսօր արժանացել են այդ պահվածքին, և լավ կլինի, որ պատճառների դեմ պայքարեն, այսինքն առիթ չտան, որպեսզի հասարակությունը հասարակական պարսավանքի ինստիտուտը օգտագործի նմանատիպ պաշտոնյաներին, այո, նաև հասարակական պարսավանքի ենթարկելու համար։ Ինչ վերաբերում է սանձարձակության մասին վարչապետի նկատառումներին, ապա ԴՄՄ-ի անդամը սանձարձակությունը նկատում է հենց ազգային ժողովում։ Ես կունենայի պարոն վարչապետի ուշադրությունը հրավիրել, թե ինչ սանձարձակություն ու խուլիգանությունա տեղի ունեմ ազգային ժողովում, ընդ որում, երբ որ դերինք ազգային ժողովի նախագահ այդ ժամանակ, հա, ես կասեմ, հանրությանը հայտնի են այն լեքսիկոնը, բառերը, խուժանին հարիշ, որ օգտագործվում են, և առավելևս հանրապետական կուսակցության որևէ անդամ, կարծում եմ, կարիք չկա, որ խոսի սանձարձակությունից կամ խուլիգանական պահվածքից, ամեն ինչից, բայց ոչ միայն դրանից, որովհետև հենց հանրապետական կուսակցության մականունավոր ներկայացուցիչներ շատ շռայլ են իրենց լեքսիկոնում, հայհոյանքներում։ Դավիթ Մանուկյանը հորդորում է արտահայտության նախարարությանն ու ոստիկանությանը ուշադրություն դարձնել պաշտոնյաների խոսելաձևին ու լեքսիկոնին։ Եվ խնդրում եմ այո ուսումնասիրեք ձեր եվրոպացի կոլեգաների փորձը, ես կարծում եմ նրանք ապշած կլինեն, լսելով ձեր լեքսիկոնը, ինչպես են առհասարակ խոսում պարլամենտում երկրորդ դիրմանում և ինչ բառեր են օգտագործում միմյանց հասցեին, և անգամ կանանց հասցեին կին պատգամավորների, ուսումնասիրեք և դուք կարծում եմ լավ կզարմացնեք և ավելի կխայտառակվեք ձեր եվրոպացի այսպես ասած կոլեգաների մոտ։ Եթե որևէ պաշտոնյա գտնում է, որ կա ապօրինություն քաղաքացու կողմից, ապա նա կարող է դիմել իրավապահներին, իսկից հետո վարչապետի հայտարարության անդրադառնալով ասաց մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը։ Կոնկրետ տվյալ դեպքում մանրադրամի նետումը, եթե համարվում է արժանապատվության ոտնահարում, դրա համար կա դատարան և առանձին քաղաքացին կարող է դիմել դատարան իր իրավունքների պաշտպանության համար։ Իհարկե շատ տգեղ է մի դեպքում նսեմացնել ցանկացած մարդու արժանապատվությունը որևէ բան նրա վրա շպրտելով, միևնույն ժամանակ շատ գրեհիկ և տգեղ է վիրավորել, հայուել որևէ այլ մարդու։